Սեպտեմբերի 19-ին Արցախում տեղի ունեցած ռազմական ագրեսիայից հետո Հայաստան բռնի տեղահանված քաղաքացիները գրեթե 1 ամիս սպասում են իրենց աշխատավարձներին, նպաստներին եւ թոշակներին։ Հենց այս պահանջներով մինչեւ հոկտեմբերի 1-ը քաղաքացիները դիմում էին Արցախի տեղեկատվական շտաբ։ Բոլոր հաստատություններից քաղաքացիներին ուղղորդում էին հենց այս։ Այդ քաղաքացիների թվում է նաեւ Գայանե Խաչատրյանը, ով լքել է հայրենի գյուղը եւ տեղահանվել Հայաստան։ Արցախյան վերջի պատերազմում կորցրել է ամուսնուն եւ 6 երեխաների հետ, որոնցից 4-ն անչափահաս են, մնացել է միայնակ։ Այժմ ապրում է Հայաստան քաղաքում։ ArmLur.am-ի հետ զրույցում նա պատմեց Արցախից դուրս գալու եւ Հայաստանում ապրելու դժվարությունների մասին։ Պայթոններ սկսվեցին, ամուսինը դիքերը մեր առաջնագծում բլոգպոստում ճարեկ տար 252։ Հետո սպասեցին գիշերը, տաքստոսներով մնացինք։ Հետո առավոտը ասեցին, որ պիտի տարհանվեք, պիտի դուրս գաք, Թուրքը արդեն հասած Գետավան։ Մարտակերտի շրջանի հաթեր գյուղից ենք։ Դուրս եկանք, ամուսինս չկար, սպասում էինք, որ կգար։ Մի ամիս շարունակ սպասեցինք, վերջում գտանք էլի դիակը, դիահերձարանում գտանք։ Հենց էլի 6 երեխա ունենք, 6 երեխա ունենք, 2-ը չափահաս են, 4-ն էլ անչափահաս, 4 աղջիկ են, 2 տղա։ Ամուսինս էլ զոհվեց։ Իսկ այստեղ որտեղ եք ապրում? Հրազդանում ենք ապրում։ Միկրոշրջան։ Այդ միկրոյում 79 շենքում վարձով մնում ենք։ Իսկ ձեզ որևէ աջակցություն սննդի մասով տվել են? Մի անգամ ստացել ենք, հա, սնունդ ենք ստացել մի անգամ։ Արցախի տեղեկատվական շտաբը հոկտեմբերի 1-ից չի գործում, սակայն աշխատակիցները մեզ հետ զրույցում նշեցին, որ չաշխատել չեն կարող, անհրաժեշտ է օգնել եւ ուղղորդել քաղաքացիներին։ Պատրաստակամություն կա, սակայն ոչ մի օգնություն տալ չեն կարող, քանի որ շտաբի լուծարումից հետո շենքը դատարկվում է։ ԳՀՆ-ին եւս ոչինչով չկարողացան օգնել եւ թողեցին անորոշության մեջ։ Մեր բաժինը լուծարված է։ Չկա։ Մարտակերտը։ Հա, չկա, ոչ մի բան էլ չկա մեր տարածքից։ Չգիտեմ, ոչ մի բան, ասում եմ մենք տեղեկություն չունենք։ Ձեր վարչակազմն ճշտեցի, կինն ասում են լուծարված է։